Արցակուրդը դեռ չավարտված խորհրդարանը լայն կազմով նիստերի դահլիճում էր։ Օրակարգում խնդրահարույց հարցեր, պատգամավորներն էլ երկընտրանքի առաջ էին։ Պահպանել Սևանա լիճը, թե օգնել գյուղացիներին հողատարածքները ոռոգել։ Օրինագիծն առաջարկում է 2018-ին Սևանա լճից բաց թողնվող ջրի տարեկան առավելագույն չափականակը 170 միլիոն խորանարդ մետրից բարձրացնել մինչև 210-ի։ Այսինքն նախագիծն ընդունելու դեպքում Սևանա լճից լրացուցիչ 40 միլիոն խորանարդ մետրի ջրարկ իրականացվի։ Դեռևս չունենք բավարար պաշարներ ու համակարգի այնպիսի տեխնիկական վիճակ, որ ոռոգման շրջանը պատվով ամփոփենք առանց Սևանի։ Ջրային կոմիտեի նախագահ Ինեսա Գաբայանը ոռոգման ջրի պակասուրդը հիմնավորեց բնակլիմայական պայմաններով։ Ձմռանը տեղումներ չեն եղել, իսկ ջրամբարները ձնհալից են լցվում։ Նախորդ տարի էլ նույն հիմնավորումներ հնչել նախորդ կառավարության ու ջրային կոմիտեի նախկին նախագահ Արսեն Հարությունյանի շուրթերից։ Հիմնավորումն այս անգամ չգոհացրեց Ծառուկյան դաշինքին։ Եվ դեռ այդ հինը չմարսած, արդեն նոր 40 միլիոն եք բերել, եւ նորից ձեր հիմնավորումները շատ խոցելի եւ թույլ են։ Պարոն պատգամավոր, նախ կխնդրեի հարցը ձևակերպելիս ավելի կորեկտ ձևակերպեիք ձեր հարցը։ Ինչ վերաբերում է 100 միլիոն խորանարդ մետրին, դա հավանաբար անցյալ տարվա մասին է։ Դուք անցյալ տարի հնարավորություն ունեիք հարցերը տալու անցյալ տարվա քննարկման ժամանակ։ Ինեսա Գաբայանը հիշեցրեց, ինքը պաշտոնավարում է մի քանի ամիս, մինչև իրեն ոռոգման ջրի պակասուրդը 80 միլիոն խորանարդ մետր էր։ Իր նշանակումից հետո ցուցանիշը նվազեցրել են մինչև 40 միլիոնի։ Արդյունքում վստահեցրեց, մի քանի մարզերում 55,000 գյուղացիական տնտեսությունների համար ոռոգման ջրի խնդիրը կլուծվի։ Դուք չեք, որ պետք է ասեք կոռեկտ պատգամավորը ձեզ հարստա, թե անկոռեկտա, եւ այդ ոռակումը ձեր կողմից բացարձակ սխալ է։ Կոռեկտության կոչ ես պետք է ձեզ անեմ, որ առանց լուրջ հիմնավորումների բերել եք նախագիծ։ Չնայած քննադատություններին, Ծառուկյան դաշինքը հայտարարեց կողմը քվեարկելու օրինագծին։ Հանրապետական խմբակցության պատգամավոր Հայկ Բաբուխանյանն էլ առաջարկեց ջրարի դեպքում էլեկտրաէներգիայի լրացուցիչ վաճառքից ստացված մոտ 2 միլիարդ դրամը արտաբյուջետային հաշիվ ուղղելու փոխարեն տրամադրել գյուղացիներին։ Այս կարծիք կա, որ սխալ է ծախսվել այն 170 միլիոն խորանարդ մետրը, որը որ օրենքով նախատեսված էր։ Դուք ինչ կարծիք եք, ջրի մաֆիա կա, վերջապես թե չկա այդ ջրի մաֆիա։ Ես կարծում եմ գոյություն ունի, բայց մենք պետք է բացահայտենք, ովքեր են, ով է այդ մաֆիան։ Տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովը նախագիծը դրական էր գնահատել, քանի որ նախորդ տարի օրինագծին եզակի դեմ քվեարկածներից ելքդաշինքի անդամ Լենա Նազարյանի համոզմամբ այս տարի ջրային կոմիտեն լուրջ հիմնավորումներ էր ներկայացրել։ 15 տարի շարունակ ամեն տարի Արարատյան, Արտեզյան, Ավազանից ջրառը նորմայից գերազանցել է 660 միլիոն խորանարդ մետր։ Պաճառ երկրորդ, ջրամբարները բարվոք վիճակում չեն, կան ահռելի կորուստներ։ Արմեն Աշոտյանի համար, սակայն, հիմնավորումները համոզիչ չէին, հորդորեց չզրոյացնել նախորդ իշխանությունների աշխատանքը, փոխարեն ավելի լավ աշխատել։ Նադատում են մեր արտաքին քաղաքականությունը, շարունակում են նույնը, դեմ են միջազգային դպրոցներին, բայց գնում են Դիլիջանի միջազգային դպրոցում վերջին զանգի միջոցառմանը։ Պարզվում է 3 ամսում չինական դպրոց են կառուցել, այն դեպքում, որ 5 տարի այդ ծրագրի շուրջ նաև ես եմ պատիվ ունեցել աշխատելու։ Հանրապետականները հիշեցին, ինչպես էին ներկայ իշխանությունները, երբ դեռ ընդդիմություն էին քննադատում Սևանից ջրառի իրականացումը։ Հիմա իրենք որոշել են ընդդիմադիրի կեցվածքը վերջը դասել պետական մտածողությունից։ Նախագծին կողմ են քվեարկում, որ գյուղացուն չթողնեն առանց ոռոգման ջրի։ Այն քննադատությունները, որը ժամանակին բերում էր նախորդ կառավարությունը Սևանից ջուր լրացուցիչ ջուր բաց թողելու համար, ինչպիսի ворակումներ էին լինում եւ ինչպիսի գնահատականներ էին լինում, ինձ թվում է, որ դա երկու փաստով կարելի է արձանագրել, կամ իրավիճակին չէին տիրապետում, կամ դա քաղաքական մանիպուլյացիա է։ 68 կողմ ձայնով Սևանից լրացուցիչ ջրառ նախատեսող օրենքի նախագիծն ընդունվեց առաջին ընթերցմամբ։ Միակ դեմ քվեարկողը հանրապետականից Սամվել Ֆարմանյանն էր։ Նա նիստի սկզբում հայտարարել էր, որ իր քրոջ Գյումրու պետական համասարանի ռեկտորի տեղակալի նկատմամբ հարուցված քրեական գործը քաղաքական ենթատեքստ ունի և պայմանավորված է իր քաղաքական գործունեությամբ։ Ջրարի մասին նախագծի երկրորդ ընթերցումը չորեքշաբթի է։ Անահիտ Հովանիսյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։